Այժմ դիտարկենք position հատկության relative արժեքը, որի միջոցով կփորձենք ստանալ այսպիսի արդյունք։ Առաջին հերթին մեր այս պատկերը բերենք այսպիսի տեսքի և շարժվենք առաջ։ Դրա համար ես position.html ֆայլում այս container ID ունեցող div-ը մաքրում եմ և թողնում եմ միայն մեր img tag-ը, մեր պատկերը։ Պահպանում եմ html ֆայլը, position.css ֆայլում նաև մաքրում եմ container ID ունեցող տարի համար գրված ոճային կանոնները և փորձենք այս Weber class ունեցող մեր պատկերի համար նշել position հատկության արժեք relative, նշենք նաև top հատկության արժեքը 200 pixel, իսկ left հատկության արժեքը 50 pixel։ Պահպանենք մեր CSS ֆայլը, թարմացնենք browser-ը և մենք կտեսնենք այսպիսի արդյունք։ Ընդհանուր առմամբ մեր պատկերը զբաղեցնում է այս տարածքը, դրա համար նշել ենք position հատկության արժեք որպես relative և այն վերին հատվածից գտնվում է 200 pixel հեռավորության վրա, որը նշել ենք top հատկության միջոցով, իսկ ձախ հատվածից, ձախ եզրագծից գտնվում է 50 pixel հեռավորության վրա։ Ընդհանուր առմամբ իմաստ չկա սրա մեջ, որովհետև relative արժեքը օգտագործվում է այլ նպատակներով։ Այս պատկերը բերենք իր պլանավորված դիրքին, այսինքն որպեսզի այն գտնվի վերին աջ անկյունում browser-ի, դրա համար այստեղ position հատկության արժեքը նշենք absolute, top 0 և right 0, պահպանենք ֆայլը, հարմասնենք browser-ը, ահա, այժմ այս պատկերը փորձենք տեղադրել մեր այս հատվածում, որպեսի այն ունենա այսպիսի տեսք, այն կարող եք գտնել հավելյալ ֆայլերում, new անվանում ունեցող png ֆորմատի ֆայլն է այն։ Այն կլոնավորենք մեզ մոտ մեր images folder-ում, մեր position.html ֆայլում տեղադրենք այդ պատկերը img tag-ի միջոցով header id ունեցող div-ի ներսում, img և src ատրիբուտի միջոցով նշենք ուղղությունը images new.png, տանք դրան class անվանում, class թող լինի, ենթադրենք new, պահպանենք մեր html ֆայլը և position css ֆայլում ստեղծենք նոր selector, class new, նշենք առաջին հերթին, որ այն պետք է ունենա relative դիրքավորում, position relative, պահպանենք մեր css ֆայլը, թարմացնենք browser-ը և տեսնում ենք, որ մեր պատկերը հայտնվեց այստեղ։ Այժմ այն փորձենք բերել իր լայնության կես չափով դեպի ձախ և իր բարձրության կես չափով դեպի վերև բարձրացնենք։ Ընդհանուր առմամբ մեր պատկերը ունի 76 pixel լայնություն և 63 pixel բարձրություն, այսինքն կես բարձրության չափսը թող լինի 31 pixel, իսկ լայնության կես չափսը կլինի 38 pixel, դրա համար position css ֆայլում այստեղ նշենք top հատկության արժեքը, դրա բարձրության կես չափով բարձրանավերև մինուս 31 pixel թող լինի և left հատկության արժեքը նշենք մինուս 38 pixel, պահպանենք մեր css ֆայլը, թարմացնենք browser-ը և տեսնում ենք, որ այն տեղափոխվեց դեպի ձախ և բարձրացավ վերև, սա բացասական արժեքներն են, որոնք նույնպես կարելի է կիրառել css-ում որպես չափագրման միավոր։ Ընդհանուր առմամբ այս եղանակով այս արդյունքը ստանալու դեպքում ավելի բարդ նախագծերի ժամանակ կարող են առաջանալ որոշակի խնդիրներ, այն ժամանակ, երբ որ օգտվողը փոփոխի browser-ի չափսերը, դրա համար այս արդյունքը կարող ենք ստանալ ավելի ողջամիտ եղանակով, օրինակ մեր այս պատկերին position հատկության արժեքը նշենք absolute և այն div-ի համար, որտեղ որ այն գտնվում է, գրենք այսպիսի css կանոն position relative,
Այս դեպքում պահպանենք CSS ֆայլը, թարմացնենք browser-ը։ Մենք ոչ մի խոչընդոտների հետ չենք առնչվի, նույնիսկ այն ժամանակ, երբ որ մեր web-կայքում են ավելի բարդ նախագիծ, նույնիսկ այն ժամանակ, երբ որ օգտվողը փոփոխի browser-ի չափսերը, եւ ընթացքում մենք սա օգտագործելու ենք միշտ։